Κάτμε και ναι, ναι, ναι. Εγώ λέω να σε ξέρω αν τεράματε. Άσε ξέρω αν τεράματε. Σε βάκα, τεράματε. Με στάσεις. Και καλό είναι που στεράματε. Միշտապեցն դա դարանին ինտնադացակի վերաբերյան է։ 21-12-13 թվականին, իշպես նաև այսօր 29-01-2013 թվականին, համձամբ դուք կատարելով իմ գործի վերաբերյալ առկա պատվերի պահանջները, որի նպատակներից մեկն է նաև ցանկացած ապօրինի միջոցների կիրառմամբ, թույլ չտալ այս գործի դատակրության վերաբերյալ տեղեկատվական որևէ արտահոսք, քանի որ այդ և այս գործի դատակրության ժամանակ հրապարակվելու են փաստեր արդիկ քերակատարողական հիմնարկի վարչակազմի և քերակատարողական վարչության կողմից կատարված այն անցագործությունների մասին, որոնց վերաբերյալ բազմաթիվ հրապարակումներ են եղել ՍԼՄ-ներում։ Տրմված դատական նիստը, որը փորձում էինք իրականացնել արդիկ քերակատարողական հիմնարկի վարչական տարածքում 21-10-2013 թվականին, հրազենի գործադրման սպառնալիքով, ձեր ապօրինի ցուցումով արդիկ քերակատարողական հիմնարկի պահպանության ծառայությունը քերակատարողական հիմնարկի վարչակազմի հետ միասին հրազենի գործադրման սպառնալիքով դուրս տվեցիք, որպեսզի հարազատներս և զանգվածային լրատվության միջոցի ներկայացուցիչները ներկայացնվեն ինձ վերաբերյալ դրված դատական նիստին։ Դուք դիտավորությամբ փորձում եք այդ դատավարությունը իրականացնել արդիկ քերակատարողական հիմնարկի ռեժիմային օբյեկտի տարածքում, որպեսզի իշխան օրենքների սվանքներից օգտվելով թույլ չտալ լրատվական միջոցների կողմից և դրան ներկա չգտնվեն իմ հարազատներս, ես այս ամեն ինչը չլուսաբանում զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների կողմից։ Միայն այն բանից հետո, երբ ես հայտարարեցի, ինչպես նաև այսօր 29-01-2014 թվականին, որ սրիչով կկտրեմ պարանոցից գլխավոր զարգերակը, եթե դատակերությունը չիրականացվի Շիրակի մարտի դատարանի շենքում, պարոն Մանուկյան, երբ դատակերությունը տեղափոխեցի Մարարի քաղաքի դատարան 29-01-2013 թվականին, դուք շահագրգռված եք տվյալ գործով, ելնելով խմբային շահերից, անձնական կախվածության այլ հարաբերություններից, անցավոր կապերի մեջ են գտնվում արդիկ քերակատարողական հիմնարկի վարչակազմի որոշ հանցագործ անդամների հետ, մասնավորապես պետի տեղակալներ Ավասի Խաչատրյանի և Ռոբերտ Պետրոյանի, որը այժմ ներկայացնում դատալսման է։ Դուք միտումն ավորին դատական նիստը փորձում եք իրականացնել արդիկ քերակատարողական հիմնարկի ռեժիմային օբյեկտի տարածքում, որտեղ նաև բացակայում են տեսանկարահանող, տեսած ձայնագրող սարքավորումները, ինչպես նաև չեք տրամադրում Սևան դատապարտցալին, որպեսզի նյութերը հրապարակվեն։ 29-10-2013 թվականին Մարարի քաղաքի դատարանում դատակերության ժամանակ դուք աշպի չառակ իմ բոլոր փաստերս և ավացվես ներսային մասին, երբ հոկտեմբերի 2-ին 2013 թվականին այդ ժամանակը հատվածում արդիկ քերակատարողական հիմնարկի ժամանակավոր գետի պաշտոնակատարը Հանդիսանում էր Ավասի Խաչատրյանը, առանց իմաստնության արդիկ քերակատարողական հիմնարկի վարչական հանձնաժողովը պաշտոնական լիազորությունների ակնհայտ չարաշահման քերակատարողական վարչության պատվերով և դրան անձամբ կայացվել է ակնհայտ և անհիմն և անօրինական որոշում, դուք համագործակցում եք, պարոն Մանուկյան, իմ դեմ ձևավորված հանցախմբի հետ, դուք պատշաճ դատավոր չեք այս գործը քննելու համար, ես ձեզ բացարկեմ հայտնում, եթե դուք այսքանից հետո փորձում եք իրականացնել արդարադարություն, ապա ես արդարացիորեն հրաժարվում եմ ճանաչել Հայաստանի Հանրապետության դատարանը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության արտահայտությունը։ Այդքան, նվեք հրաժարվածի վերահսկողությունը։ Նա դա նրան մեր մտածական սենյակ,
Dar din jocul de casă, data parțială, ce-i dată? Da, bine, să vă dau.